Մենք տնտեսական խնդիրներից զատ դրել ենք այն հարցը, որ եթե 800-ից մինչև 800 միլիոն դոլարից մինչև 1 միլիարդ դոլար վերադարձնենք բյուջե ծվերից, դա մենք կարող ենք անել, դա արդեն անգամ պաշտոնական և արժույթի միջազգային հիմնադրամի կազմակերպության ցուցանիշներն են, որ 35%-ից ավելի ծվեր ունենք, ապա այդ ծախսերի հաշին նախկրճատելու ենք, նախ կրկնապատկելու ենք պաշտպանության ոլորտի ծախսերը, սա նշանակում է և աշխատավարձեր, և ընդհանրապես պարարտությունների վրա ծախսվող գումարներ։ Երկրորդ կարևորագույն կոմպոնենտը, որ համարում ենք, դա ուրեմն պաշտպանության քաղաքականության լուրջ վերանայումն է, և այստեղ թերևս առաջին հերթին կարևորում ենք սպառազինությունների մրցավազքի խնդրի լուծումը, մի բան, որը Հայաստանի Հանրապետությունը չի արել և ներքաշվել է Ադրբեջանի հետ սպառազինությունների մրցավազքի, ըստ որում ունենալով ավելի համեստ միջոցներ, և որի արդյունքում նաև այո մեծ կախվածության մեջ ենք հայտնվել Ռուսաստանից, ՀՊԿ-ի նման բուտաֆորի կազմակերպներից և այլն։ Նախատեսում ենք ռազմականացված բնակավայրերի այսպես կոնցեպտի ներդնում, ինչպես մեր վարչապետ Տեկնացու Հրանտ Բագրատյանն է նշել իր կողմից ձևավորվելի կառավարության տնտեսական քաղաքականության ծրագրում, որը նախատեսում է իսկապես լուրջ մասնակցություն սահմանում ապրող մարդկանց բանակաշինության և ընդհանրապես պաշտպանության գործին։ Նախատեսում ենք աստիճանական անցում պրոֆեսիոնալ բանակին։ Պետք է վերանայել մեր բանակի ընդհանրապես ռազմավարությունը, մոտեցումները, որտեղ խաղաղություն մենք կարող ենք միայն հարկադրել լավ պատրաստված լինելով։ Մենք ձգտում ենք խաղաղության, հետևաբար հակառակորդը, որպեսզի վտանգ չսպառնա մեզ, մենք պետք է ունենանք հզոր բանակը։ Այս ամենը մենք դիտարկում ենք ազգ բանակ կոնցեպցիայի շրջանակում։ Ամենակարևոր խնդիրներից մեկը մեր ռազմաարդյունաբերական համալիրի զարգացումն է այս առումով, այսինքն մենք պետք է հնարավորինս ինքնաբավ դառնանք կոնկրետ մեր պաշտպանության հարցում, և մեր մարտավարությունը ընդհանրապես պետք է պաշտպանությունից անցնի պատժիչ կանխարգելիչի։ Կոռուպցիան մենք համարում ենք ազգային անվտանգության սպառնալիք, մենք ապրիլին համոզվեցինք, որ կոռուպցիան կարող է վերածվել արյան, շատ կոնկրետ Հայաստանը կանգնեց այդ խնդրի առաջ ու տեսանելի դարձավ բոլորիս։ Տնտեսական զարգացումը ևս պետք է դառնա թիկունք բանակում և արտաքին անվտանգության հարցերը լուծելու ճանապարհին։ Այո, մարդու իրավունքները, ժողովրդավարությունը ևս անվտանգության մարտահրավերներ են, որոնք մենք պետք է լուծենք ապագա տարիների ընթացքում։ Արցախի հետ կապված, տարածաշրջանային ընդհանուր անվտանգության հետ կապված, մենք կարծում ենք, որ Հայաստանը պետք է վերականգնի ռազմական հավասարակշռությունը Ադրբեջանի հետ։ Մենք տեսնում ենք նաև այդ սահմանային հերթապահության խնդիրները, որը պետք է իրականացվի պրոֆեսիոնալ զինվորականների կողմից, 18-ից 20 տարեկան զինագործիչները չպետք է պահեն։ Ներողություն, ամբողջ սահմանով մեկ, նկատի ունեմ, շփման գծով մեկ ամբողջ և Արցախի և Հայաստանի։ Հա, հաշվարկներ իրականացրել եք, դրա համար ինչքան փող է պետք և որտեղից է գտնելու այդ ֆինանսական աղբյուրները։ Ես սկզբից էլ նշեցի, որ տնտեսությունը պետք է դրվի բանակի թիկունքում, մոտավոր հաշվարկները խոսքը տարեկան 200 միլիոնի մասին է, այո, այդ փողը հնարավոր է գտնել Հայաստանում, ավելին ասեմ, ստվերի փոքր տոկոս կրճատելով այդ հարցը հնարավոր է լուծել։ Ադրբեջանը անցյալ նախանցյալ տարի ծախսել է իր զենքի զինամթերքի վրա այնքան, որքան մենք ունենք բյուջե։ Եթե մենք համախառն ներքին արդյունքի մեջ մեր ռազմական բյուջեն կազմում է 5%, եթե մենք հրաշքով կարողանանք մեր այս թվերը, որ ասեցինք, արագացնենք, արագացված տեմպերով ավելացնենք ռազմաբաժինը, այսպես ասեմ, և դա կազմի 6%, դա լուրջ թիվ է, մենք հիմա զրոյի վրա կանգնած ենք, ապա 12 տարի է պետք այս տեմպերով արագ գնալու համար, որ այս ռազմավազքին մենք մոտենանք։ Ծրագիրը ամենևին խոստումներից չէ կազմված, մեր ծրագիրը շատ պարզ է, ռեալիստական է, և այն հետևյալն է ընդամենը։ Եռանախագահները, գերտերությունները Հայաստանին և Ադրբեջանին առաջարկել են երկար բանակցությունների արդյունքում
փաստաթուղթ։ Փող զիջումային տարբերակ, որը եւ տհաճի Ադրբեջանի համար, եւ Ալիևի համար, եւ Հայաստանի համար, եւ այստեղ նստողներիս համար, շատերիս համար։ Բայց դա ռեալություն է, որին իր համաձայնությունը տվել է Հայաստանի իշխանությունները, կոնցեպտուալ բոլոր կետերը համաձայնեցված են, եւ Ադրբեջանի իշխանությունները, եւ գերտերությունները։ Մենք այսօր այս խնդրի շուրջ ինչի մասին մենք խոսում ենք, ընդհանրապես պետք է պատասխանենք մեկ հարցի, ընդհանրապես մեկ շատ պարզ հարցի։ Մենք համաձայն ենք 20 տարվա արդյունքում եռանախագահության գերտերությունների առաջարկած ծրագրին։ Պատասխանը պարզ է, երկուսն էլ 2-3 տարանոց, այո, ոչ, այոն էլ է լուծում, ոչն էլ է լուծում։ Մենք ասում ենք, մենք դիմում ենք Հայաստանի իշխանություններին, որ ճիշտը այո պատասխանելն է։ Մնացած քաղաքական ուժերը ես պետք է խնդրեմ ուղղակի, ասեն, որ իրենք համաձայն չեն եւ վերջ։ Ասեն, որ բանակցային գործընթացից դուրս գալը ճիշտ է, դա էլ է մոտեցում։ Թող հիմնավորը ներկայացնեն ժողովրդին եւ ընտրություններին գնան այս ճանապարհով, այս պլատֆորմով, այս ասելիքով։ Պարոն Մանուկյան, իշխանությունները բազմիցս հայտարարել են, կարծես թե, որ իրենք համաձայն են գնալ այդ փաստաթղթով բանակցությունների։ Դու կարծում ես իրականում այդպես չի։ Այդպես չէ։ Ոչ մի քաղաքական թիմ, ոչ մի իշխանություն պաշտոնապես չի հայտարարել եռանախագահների Մինսկի խմբի առաջարկած փոզիտիվային Ղարաբաղյան խնդրի խաղաղ կարգավորման տարբերակի իր համաձայնության մասին։ Ես եւ ազատ դեմոկրատները պատկերացնում ենք, որ մենք եթե գանք իշխանության, բայց մենք գալիս ենք ոչ թե մեզ առաջարկված փաստաթղթերին այո կամ ոչ ասելու, այլ մենք գալիս ենք մեզ այդ փաստաթղթերը փոխելու։ Ասեմ թե ինչի մասին է խոսքը եւ ինչի մասին ենք մենք գրել մեր ծրագիրը։ Գիտեք, թույլատված եւ լեգիտիմության պակասով իշխանություններին ամեն ինչ կարող է պարտադրվել։ Գիտեք, եւ որ ինձ ասում են, որ Արցախյան խնդրի կարգավորումից հետո խաղապահներ են տեղակայվելու, ես արդեն հասկանում եմ, որ խնդիրը չի լուծվելու։ Որտեղ է խնդիրը լուծվում, ինչի՞ է խաղապահ տեղակայում։ Թողեք այդ երկրի բանակը լինի։ Եթե իմ բանակը չկա, եթե հայկական բանակը չկա, ինչ խաղապահների մասնախաղ, եթե տևական խաղաղություն ենք հաստատում, այդ նշանակում է, ուրեմն ինչ-որ կիսա լուծում ենք, չէ՞ տալի, որ խաղապահներ են տեղակայում, որոնց պրոտեկտորատի տակ պիտի գոյություն ունենա այդ տարածքում։ Եվ վերջապես փաթեթային սկզբունքով չի կարող այդ խնդիրը լուծվել առանց բոլոր հարցերի շուրջ, ուրեմն, համալիր եւ համապարփակ համաձայնությունների հասնելու։ Ուրեմն, դաշնակցության մոտեցումը երբեք չի հերքում բանակցային գործընթացը, որտեղ այլ ճանապարհ մենք չենք տեսնում։ Խնդիրը պետք է խաղաղ կարգավորվի։ Երբ որ ասում ենք, պետք է բանակը լինի ռազմունակ եւ պետք է պատրաստված լինի ցանկացած ագրեսիայի, սա հակառակորդին զսպելու նրա գիտակցությունը փոխելու, որ դա ուղին չի։ Ոչ թե մենք ենք նախատեսում այսպես ռազմական խնդրի լուծումը, բայց այո, եթե հանկարծ մտկով հակառակորդի անցնի, պետք է նաեւ այդ պատասխանը այնպես ստանա, որ երկրորդ անգամ հաստատ մտկով չանցնի։ Բանակցային գործընթացի հետ կապված դաշնակցության համար առաջնահերթությունը Արցախի հանրապետության ներգրավվածությունը բանակցային գործընթացին, որովհետև խոսել Արցախի տարածքների մասին առանց Արցախի ժողովրդի կողմից ընտրված իշխանության մասնակցության, դա կորեկտ չի, դա ճիշտ չի, դա սխալ մոտեցում է։ Մենք այսօր ինչ ենք քննարկում, ենք այնտեղ ինչ փոփոխություններ տենի առանց այդ ժողովրդի կամքը այդ պետականության, որը փուլային է, ի դեպ նշեմ, որ դաշնակցության համար Արցախի հանրապետության գործունեությունը դա փուլային լուծում է, եւ մենք խնդիրը տեսնում ենք վերջնականում Արցախը Հայաստանի կազմում, սա միանշանակ մոտեցում է։ Հետևաբար բանակցային գործընթաց միջև Արցախը չվերադառնա, մնացած ամեն ինչի մասին ուղղակի պետք չի խոսել։ Մենք խորապես համոզված ենք, եթե մենք բանակցային սեղանի շուրջ ունենանք մի պետություն, որը որևէ ձևով կարձագանքի այն առաջարկներին, այն դրական ազդակներին, որոնք որ եկել են Երևան, կստանա նաև Երևանից դրական ազդակներ։ Այսօր, ինչպես ես նշեցի, մենք ունենք բանակցային սեղան, որտեղ Հայաստանը նստած է մենակ, ու խոսքը դեռևս չի հասել նրան, թե ինչ է պատրաստ Հայաստանը։ Արցախի հիմքում դրված 3 սկզբունքներից, ինքնորոշման իրավունքի սկզբունքի, տարածքային ամբողջականության եւ այդ
ուժիչ կիրառման սկզբունքից երկուսը ադրբեջանական կողմը խախտում է պարբերաբար։ Իսկեն ի՞նչ բանակցությունների մասին է խոսքը, ի՞նչ փողզիչումների մասին է խոսքը։ Փողզիչումները կարող են լինել միայն անժամանակ, երբ որ հստակ ամրագրվի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, այլ տարբերակ չկա։ Տեսակետը, որ Հայաստանը պետք է հայտարարի, որ մենք պատրաստ ենք փողզիչումների, արդեն շատ բաց ու հրապարակային բազմիցս ասվել է, որ բանակցային այդ պրոցեսի ընթացքում մեր Հայաստանի Հանրապետությունը բազմիցս ներկայացրել է, որ դրա հետ համաձայն է, իսկ դրական ազդակ մենք երբեք չենք ստացել։ Շնորհակալ եմ։